Յուքոմը և Արմենիա TV-ն ներկայացնում են Ողջույն և բարի գալուստ կիսաբաց վոկալներ հեռուստանախագիծ ձեր էկրանների առաջ հայկական շոու բիզնեսի դիցաբանության ռազմի ու ամպրոպի աստված Վաչե Արամազդի Թովմասյանն է, ով նոր պատիժներ է բերել հայկական երգարվեստի այն համարձակներին, ում մենք կանչել ենք այստեղ միասին ասելու երկիր Դերասան ես թե կարող ես, երկիր թե կարող ես, պատքանդող ես թե շարող ես Երկիր թե կարող ես, լույս վառող ես թե մարող ես, երկիր թե կարող ես, աշխատող թե ալարող ես Երկիր թե կարող ես, ավերող թե արարող ես, երկիր թե կարող ես, անձնվող թե պայքարող ես Երկիր թե կարող ես, ուցանող ես թե բարող ես, երկիր թե կարող ես, շատ բիներ տես թե լարող ես Երկիր Երկիր թե կարող ես Երկիր թե կարող ես Երկիր Տեղեկացնենք, որ ընդհանուր եթերաշրջանի արդյունքներով եզրափակիչ հասած եւ հաղթած զույգը իր հանգիստն անցկացնելու է Թունիսում։ Իսկ այսօր միմյանց հետ մրցելու են Արմեն Չամիչյան, Սոնա Վարպետյան եւ Վահե Ալեքսանյան, Անահիտ Հակոբյան զույգերը։ Իսկ հիմա դիմավորեք Հայաստանի ամենամարդաշատ և տաղանդաշատ խմբին, Հայ Համեջ! Քեզ բարև կտամ իմ հող իմ Հայաստան ջան Ինձ համար իդերների աշխարհ ամենալավն ես Ինձ համար դու ամենաազատ ու հարազատն ես Սարերից մի սարը ես եմ Սիրանիտ մի ծառը ես եմ Անունիտ մի տարը ես եմ Իմ անուշ Հայաստան ջան Արևիտ մի շողը ես եմ Երկերիտ մի տարը ես եմ Հայաստան ջան Այդ գետերի հարազատ ու ջուրը կհոսի Սիրտս հետ կխոսի իմ Հայաստան ջան Շնորհակալություն Ամարաս Dance Studio-ին և իհարկե մեր հաղորդման գործընկերոջը։ Մեր հաղորդման գործընկերն է ձեր ժամանակի մասին մտածող ու գնումների գործընթացը առավելագույնս հեշտացնող
Supermarket.am-ը պատվիրեք ձեզ անհրաժեշտ ցանկացած ապրանք մատչելի գներով on-line եւ ստացեք off-line առանց մի հատ off քաշելու, այն էլ անվճար։ Այո, Supermarket.am-ում առաքումն անվճար է։ Supermarket.am գնումներ կատարելը պարզ է եւ հաճելի։ Շնորհակալություն մեր լավ գործընկերոջը, իսկ հիմա մի հատ բարձր ծափարեք այս տաղանդաշատ երիտասարդներին։ Հայ համերգն է այսօր երկիր թե կարող եսի հյուրը։ Քանի որ հայ համերգի մասնակիցները 6 են, իսկ մեր հաղորդման կանոններով պետք է լինեն մասնակիցները 4-ը, մենք ստիպված ենք անել վիճակահանություն, որպեսզի հասկանանք, թե ովքեր են մնում մեզ հետ, իսկ ովքեր դահլիճից կվայելեն։ Երանի ես դահլիճից վայել էի։ Եվ այսպես պատրաստ եք։ Հայտնվիր կախարդական թաս։ Տեսակ, եւ հիմա այստեղ 3 տղաների անուններն են։ Ես իմ անարատ փոքրիկ ձեռքերով այժմ կքաշեմ երկուսը, ովքեր կմասնակցեն պարզ կլինի, իսկ ով կմնա թասի մեջ, կմնա նաև դահլիճում։ Եվ այսպես խառնում եմ, շատ չխառնվեց, բայց այ խոսքի ես։ Եվ այսպես մեզ հետ մնում է Արմենը։ Եվ ուշադրություն, Վահեն, արդար։ Ով նստես դահլիճում, պաստորեն։ Սիմպո Սարոն գնում է դահլիճ ձեր ծափահարությունների ուղեկցությամբ։ Հոպ, իսկ հիմա հերթը հասկանալ, թե աղջիկներից ովքեր կմասնակցեն մեր խաղին, իսկ ովքեր կվայելեն իրենց համար հանգիստ այնտեղ նստած Սիրուն Սոնա կպավիրար, բայց Սոնան մասնակցում է, մնում է մեզ հետ և հաջորդ մասնակիցը ով որ կխաղա, դա կլինի Անահիտը մի անգամ եղել է, մի անգամ էլ կխաղա, իսկ դահլիճում խաղը կվայելի մեր շատ սիրելի Մանե ջան, ձեզ բարի դիտում, մեզ բարի խաղ պատրաստեք, դե հիմա ոտքցեք ուզեք տնանք ով թիմից եմ։ Դե ասա, այս փուլի ընթացքում թիմի մասնակիցներից մեկը կանգնում է այնպես, որ նրան տեսանելի լինեն էկրանին հայտնվող երգիչների կամ խմբերի անունները, իսկ մյուսը կանգնում է նրա դիմաց։ Կանգնած մասնակիցը փորձում է մտաբերել այնպիսի երգ, որը պատկանում է տվյալ երգչին կամ խմբին, երգում է այն։ Զուգահեռաբար մյուս մասնակիցը փորձում է կռահել, թե ում մասին է խոսքը։ Ամեն ճիշտ գուշակված անուն թիմին բերում է մեկ միավոր։ Յուրաքանչյուր մասնակցի տրվում է 60 վայրկյան ժամանակ բացատրելու եւ 60 վայրկյան անունը կռահելու համար։ Ամենաարդար վիճականությունից հետո մեզ մոտ դե ասա փուլը սկսում են Վահեն եւ Անահիտը եւ դուք ունեք 60 վայրկյան այս փուլում ու լիքը անուն գուշակելու։ Գնացինք։ Մենք ենք ուսարերը մեր Ինգա Եվանուշ Արշակյանն է, ճիշտ է։ Բիոնսը, ճիշտ է։ Արագասը Մութ է, չգիտեմ ես անցանք Լոկա Ռիպսիմե Հակոբյանը ճիշտ պատասխան է Արագատ նորից դու պիտի ծաղկես Գիտեմ, երկշոյին մեր ոնց է Գիտեսը ճիշտ պատասխան չեմ կարող հասնել Հաջորդը չեմ հիշիմ այս իրա երկերից այս բային Հաջորդը Էտես կպրծնի բարին կմնակ Քեզ նվիրեմ սիրո տողեր Արևից փոխված շողեր Սերս տակամար է Քեզ համար է Քեզ կգրկեմ հաջորդը Պողակի ոնց որ սիրում է իր այդ երկը You believe love Նման ամեն մանեին Դες քեզ կարա հոպ Շերլինը Չեկելը Գիտես Եթե ասես կհաշվեմ սա ճիշտ պատասխան են մեկը որտեղ չեմ հաշվելու, որտեղ ասես մեր մանեին է նման բան Սս բան է 5, 4, 3 Այդա Սարգսյան Ճիշտ է, Այդա Սարգսյան ճիշտ պատասխան և 4 միավոր կարողանում են վաստակել Վահեն և Անահիտը Իսկ մենք խաղը շարունակում ենք ձեզ հետ Դե ասա փուլը մենք շարունակում ենք այս անգամ արդեն Սոնայի և Արմենի հետ պատրաստ եք Ձեզ համար նույնպես 60 վայրկյան է այսպես տրամադրվում այս փուլում, հետո կասեմ քեզ առանձին եւ այսպես ժամանակը արդեն գնում է Անցանք Երկար մտածելուց հետո ասեց անցանք Սոնան Hero check, don't you Pay come charts. back now
Ապրես։ Մի քիչ։ Հայաստանի աղջիկներ։ Իվետ Ամուկյան։ Իվետ Ամուկյան ճիշտ պատասխաններ։ Անցանք։ Անցանք։ Stop it, to get a day down. Stop it, to get a day. Get Kishi. Antank. In Shirka. Antank. Լավ։ Ինչ ես անում թե տարած գնացու, ջան։ Ուզում ես մոտիկից տեսնես կարող։ Like a rainbow waiting for the evening sky too soon. Մի քիչ ավելի հայտնի։ Is that my love? Լեգենդա։ Michael Jackson, ճիշտ է։ Michael Jackson-ից մի քիչ ավելի հայտնի է, հիշի։ Michael Jackson-ից մի քիչ ավելի հայտնի։ Լիլիթ Հովանեսյանին չկարողացան հուշել եւ կռահել։ 3 միավոր դուք ունեք այս փուլում։ Երկրորդ ենթափուլն է դե ասա իմ ամենասիրելի խաղերից մեկի, պատրաստ եք։ Այո։ Տեսնենք թե այս անգամ ինչպես ես դու կարողանում հուշել, վայ ջան։ Անահիտ պատրաստ ես, 60 վայրկյանը գնաց։ Rising and crying, and you know how I feel. Bright in the sky, and how I feel. Ach, որպես։ Timberlake. Կարող է հուշում էր էդի քո ախորդ նման։ Michael Bublé ճիշտ պատասխան։ Ճիշտ է, Շարլ Ազնավուր ճիշտ պատասխան հաշվում եմ։ Հաջորդը։ Люди не могут быть одним. Հետաքրքիր ձևով լղոզում ա բառը։ Ես չես կարա չիմանաս։ Լեգենդա։ Իմը այսօր դարձար դու իմը, չունի ոչոքո գինը, դու ես իմ առաջինը։ Արկադի Դումիկյան, ճիշտ մի քանի վայրկյան ա մնացել ստապենք։ Չէ, չես կարող խնդրել, մի ասես։ Բոնի եմ, ճիշտ էր, Թողնեմ բարձրակրունկներս, որ այսօր տեսնեմ ես ներշնեմ, հակնեմ բարձրակրունկներս։ Ցավոք սրտի ժամանակը ավարտվեց, կարող ես չհակնել բարձրակրունկները, 4 միավոր կրկին ստաբիլություն են ցույց տալիս մեզ մոտ այս զույգը, իսկ մենք շարժում ենք առաջ։ Տեսնենք, թե Սոնան որքան ավելի լավ է կարողանում գուշակել, որտեղ հուշելը այդքան լավ չստացվեց քեզ մոտ 60 վայրկյան դուք ունեք այս փուլում, ժամանակը եւ ծափահարությունները իրար հետ սկսվեցին։ I will always love you. Houston. Բայց մի արտասանի երկի գիտեմ հրաշքցային ունես։ Լավ ես արտասանին։ Անցանք։ Անցանք, ճիշտ պատասխան։ Անցանք։ Կարող ես, դու կարող ես։ Ամջան, լարվածությունը քեզ պետք չի թույլ թող մեզ sense թույլ թող եւ չնա ժամանակ։ Իմ անունը հայ է, ազգանունը հայ։ Չգիտեմ։ Ազի հիշեց ես տղեն Սոնա ջան։ Վստահ ասես, բայց չգիտեմ ես շատ վստահ ասես, ես հավատացի որ չգիտի։ Ներվ մցրու արագ։ Ներվ մցրակ, թեկուզ անցանքը ներվով ասա, անցանք, գոնե ներվով։ Չո լարվածություն։ Ոնց կարող է չհիշես։ Umbrella, Միանա, տեսար ու ասի։ Իմ Լուսին։ Սոնա Ռուբենյան հաշվում եմ ճիշտ պատասխան, 3 միավոր ստաբիլությունը այս զույգերի մոտ։ Ամփոփում եմ դե ասա փուլի արդյունքները 6 միավոր ունեն Արմենը եւ Սոնան եւ Վահեն, Անահիտը ունեն 8 միավոր։ Իսկ մենք շարժվում ենք առաջ եւ ատամնաբուժների ամենասիրելի Ջուլիա Ռոբերտս փուլն է մեզ մոտ սկսվում։ Ջուլիա Ռոբերտս։ Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ երգելը խանգարող հատուկ հարմարանքով։ Նա պետք է փորձի կատարել ականջակալներում միացրած երգերը այնպես, որ դիմացի մասնակիցը կռահի այն։ Յուրաքանչյուր ճիշտ գուշակված երգի դիմաց թիմին կտրվի 1 միավոր։ Այս փուլի համար թիմերից յուրաքանչյուրն ունի 90 վայրկյան ժամանակ։ Ջուլիա Ռոբերտս փուլը սկսում ենք Սոնայի եւ Արմենի հետ, իմը կարծիքով երբեք ոչ մեկին այսքան չի սազել այս սարքավորումը, ինչքան քեզ Արմեն ջան, եւ
Ուզում եմ հիշեցնել, որ այս փուլում դուք ունեք լրացուցիչ երկու միավոր վաստակելու հնարավորություն Supermarket.am-ի կողմից, մեր գործընկերոջ կողմից։ Եթե բացի այն, որ կգուշակես երգելը, կարողանաս այս ապրանքները տեղավորել արկղի մեջ, այսինքն ժամանակավորապես աշխատես որպես առաքիչ, դու կվաստակեք երկու լրացուցիչ միավոր։ Կարծում եմ ամեն ինչ պարզ է, ծափահարությունները եւ ժամանակը սկսվեցին։ Օգնեմ։ Դու չես կարող օգնես, դու ժամանակը գնաց։ Ձակես լույս սարան Սոչի գրիքը սարարսն է Հաջորդ Սար հորին է Արամեն Պետրի Արամեն Պետրի ճիշտ պատասխան Հերի կես խտրու է երասը ղարդու կատարի Լազիկների տանջող տարի Ադանան է լա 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 Ոչ, բայց մոտիկ է Երկը, բայց Հաջորդ երկը Na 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 Վասելուց ավելի հեշտ էի գուշակում Na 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 Դե ուրիշ բառ չգիտես դեր Բարը չունի Հաջորդը կարող ես Անցա Անցանք Դու քո գործարիր հանգիստ Na գուշակում na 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 Ես հաղորդավարն եմ ուզած I'm in love with you I'm in love Ed Sheeran Ed Sheeran ճիշտ պատասխան Շուտ 5, 4, 3, 2 Բանը Մեկ Բանը Էմպիրեյ Լավ հաշվում եմ սա որպես ճիշտ պատասխան 3 միավոր գումարած 2 տես մինա եք ձեզ էլ կոժանդակեմ 5 միավոր դուք վաստակում եք այս փուլում իսկ մենք խաղը շարունակում ենք Վահեի և Անահիտի հետ Շարունակում ենք Ջուլիա Ռոբերտս փուլը այս անգամ երգում է Վահեն գուշակում և առաքում է Անահիտը Ժամանակը գնաց Here I came here Okay in love Here I You gotta lie Okay Նայի ես ինչ կա Ես գնոյս իրելիս Ուպակում եմ դուրը Հասմիկ Կարապետյան Տարիներ կսահեր Ճիշտ է Իասնոցյան շոշարերնեք Լեյլա Սարիբեկյան Լեյլա Սարիբեկյան Անցան կրոժիտ Դարարակ Կրոժը, մոնատիկ ճիշտ է Դեշկայդ կրասնի է Նայդ ես ինչ Նայդ կրասնի է հաջորդը Հաջորդը Չէ Քրիստինե Պեպելյան ճիշտ է Հետո Չէ անես Ասա հաջորդը չի իմանում չեն լսում Ալայն Señorita Do Հաջորդը սինյորիտան ագիտան, բայց ով է երկրում I'm gonna sleep from the chandelier Սիա From the chandelier Սիրշա, հաջորդը Ես չեմ հավատում Դարձել ես հարսի Վերջ ավարտեց ժամանակը ավարտվեց Դուք վաստակում եք 9 միավոր այո Եվ գումարած 11 ֆանտաստիկ միավոր այս փուլում Ամփոփում եմ նախորդ երկու փուլերը 11-19 միավորով առաջ են մեզ մոտ Վահեն և Անահիտը իսկ մենք շարժվում ենք առաջ և դուք քաշվեցիք Տենց է կոչվում հաջորդ փուլը մեզ մոտ Այն նախագծում, որը կոչվում է երկիչ Քաշվանք Այս փուլում ամեն թիմից մեկական մասնակից խաղում է մրցակցի հետ Մասնակիցները կապվում են միմյանց, կանգնում կենտրոնում Իսկ նրանց առջև հավասար հեռավորության վրա դրվում են ձայնային կոճակները Միանում է երաժշտությունը Մասնակիցները փորձում են հնարավորինս արագ կռահել, թե ում երգն է այն
Մոտենալ եւ սեղմել կոճակը զուգահեռաբար միմյանց իրենց կողմ քաշելով։ Առաջինը սեղմած ու ճիշտ գուշակած մասնակիցը իր թիմին բերում է 1 միավոր։ Մեզ է միացել Chipsela 3D ընկերությունը ընկերներ, որը նորույթ ունի Hello Panda քաղցր ձողիկներ, այն էլ 3 համերով, կիտրոնի, անանասի ու դասական։ Վերցրեք մեծ կամ փոքր տուփերից մեկը բացեք ու քաղցրացրեք երկիր թե կարող ես էլ ավելի։ Hello Panda, մենք էլ քեզ ենք սպասում։ Հաշվակ փուլն է սկսում, որտեղ քաշում եք դուք, զվարճանում ենք մենք։ Սկսեցինք։ Բայց Մարին ենք կորկան։ Արամե առավոտ։ Արամե առավոտ։ Երբեք այս բարի երկի տակ այսքան քաշքշված մարդիկ չէի պատկերացնում, որ կլինեին։ Պատրաստ եք, հաջորդ երգը միանում է եւ բրիդրոն։ Նիեբեսա։ Վալերի Միլաձեն։ Վալերի Միլաձեն Նիբիսա։ Այո։ Վալերի։ Այս փուլում այո, գիտելիքներն ու ամուր մեջ կպարտադիր են, հաջորդ երգը գնացինք։ Գուշակել։ Ես ոնց, վայ, ես ոնց։ Ես ուժեղացան։ Գիտեր դրա համար մեջից ուժերը դուրս ելան, շատ ճիշտ։ Արդար։ Պատրաստ ես։ Մի թողել քաշի տենց։ Հաջորդ երգը գնաց։ Հոպ։ Դե ասա, մենակ սխմելով չի, է։ Բաննա։ Դե ասա, բանը, որը։ Դասի միջև հասնամ կհիշեմ։ Եվ որ չգիտի ինչ ալինում ես մոտ։ Միավորը ինձ անասնես։ Ոչ, պրոստը չի վաստակում միավոր։ Մամա Լյուբա երգը բերում է ձեզ 0 միավոր, հաջորդ երաժշտական քաշվանքը։ Արմո, հարցնած։ Ոչ, Արմոն չէ, ճիշտ պատասխանն է Գևորգ Մարտիրոսյան, չեք վաստակում այս միավորը դուք հարգելի պինդ մեջկով վահե, հաջորդ կատարումը կանգնեք, շնչեք։ Սնչենք։ Վահե։ Գնոց։ Լսում եմ և այսպես, զազ ճիշտ պատասխանն է։ Ծափահարում ենք մեր ամրակազմ տղաներին, երկուական միավոր կարողանում են նրանք վաստակել, իսկ հիմա հետաքրքիր կլինի, թե ոնց են քաշքշում իրար աղջիկները։ Աղջիկներ։ Ես և համոզված եմ, որ մեր բազմաթիվ հեռուստադիտողները շատ ուշադիր և ժպիտով այժմ կսպասեն, թե ով է հաղթելու, դա այդքան էլ էական չի, պարզապես քաշքշեք իրար և եղեք ագրեսիվ Armenia TV եթերում։ Գնացինք։ Ապրում են որ քեզ իրեն շուտերը համբուր են ու ձերքից ես բրնեմ սաբերի Մեծ հայք, քամի փչիր։ Մեծ հայք, այո, քամին փչեց։ Քամին փչեց և մի քիչ ուժեղ, ինքը մտածում էր դու ավելի ուժեղ ես, բայց դու Ուժեղա, տենց ասում է։ ինքը շատ ագրեսիվ համաձայն։ Հաջորդ երգը։ Timberlake։ Justin Timberlake։ Այո։ Crimea River կոչվում է ստեղծագործությունը։ Դե, գնացինք։ Սունի աշխարհը քեզ նույնա Ռազմիկ ամյան։ Սոնս կներես։ Այո, ճիշտ է, ճիշտ պատասխանն է։ Այս փուլին միացել մեզ ցեխի վաննա է պակասում, որ լրիվ շոուն ստացվի, հաջորդ երգն ենք լսում ու քաշքշում։
Ասա, հա, ապրես, Միշո, ճիշտ պատասխաններ, լավ, և այսպես հաջորդ ուժեղ կատարումը։ Վերկա սիրձուչկա։ Այո, վերկա սիրձուչկան, արդեն խորոշո է ամեն ինչ, ինձ թվում է քեզ մոտ ամենայն դեպս Անահիտ, հաջորդը և վերջին կատարումը քաշքշեք իրար։ Нам часто в жизни не хватает друзей и доброты. Луна, цветы, все, кто влюблен, доверяют надежды. Սաֆիա Ռատարոյի հրաշք կատարումը ծիպր գիտեր էլ ինենց ասաց, պայավ չի, երկը գիտեր, և վերջ, նով շուկի մը քոշ, և այսպես, ամփոփում եմ նախորդ բոլոր փուլերի արդյունքները, 13 միավոր ունեն մեզ մոտ Արմենը և Սոնան և 26 միավոր ունեն Վահեն և Անահիտը, կրկնակի առավելությամբ նրանք առջևում են, բայց ամեն ինչ կարող է փոխել երաժշտական ջրցանը, չնայցում եմ խապում, ուղղակի ցայվելու եք երեխեք, երաժշտական ջրցանը գնաց! Երաժշտական ջրցան։ Այս փուլում մասնակիցները հերթականությամբ կկատարեն որևէ երգ, էկրանին տեսնելով երգի բառերը, որոնք տեղ-տեղ բաց են թողնված։ Նրանք պետք է փորձեն շարունակել երգել, վերհիշելով բաց թողնված բառերը։ Սխալվելու դեպքում մասնակցի թիմակիցը կստանա երաժշտական սառը ցնցուղ, իսկ յուրաքանչյուր սխալվելու դեպքում թիմի ընդհանուր միավորները կպակասեն 1-ով։ Մենք հասել ենք մեր 4-րդ ամենաթաց փուլին, բայց նախքան փուլը սկսելը ձեր ուշադրություն ուզում եմ սևեռել հետևյալ փաստի վրա և մի փոքր ոգևորելով ձեզ հիշեցնեմ, որ մեր եթերաշրջանի լավագույն արդյունք ցույց տված մասնակիցները գնալու են այս անգամ Թունիս, իսկ նրանց դեպի Թունիս ուղևորությունը իրականացնելու է Անրիվա տուր ընկերությունը, որը մեջ ի այլոց ասեմ, որ հունիսի 29-ից կիրականացնի ուղիղ չվերթներ Նուվելեր ավիաընկերությունով դեպի Թունիս, յուրաքանչյուր երկուշաբթի։ Բացի դա, ասեմ, որ Անրիվա ընկերությունը հանդիսանում է Air Cairo ավիաընկերության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում և Վրաստանում։ Էկրանների նշված կայք էջ այցելելով դուք ինքներդ առցանց կարող եք կազմակերպել ձեր հանգիստը։ Գնացինք։ Garum, garum, garum.
Երկի մեղքա Գարուն է Սիրո Գարուն է Ցայվում եք -6 մենք հաշվեցինք -6 միավոր դուք ունեք եւ թաց զուգընկեր Այժմ կապ կպված է մեզ մոտ Սոնան եւ պատրաստ թրջվելու իսկ Արմենին մենք միայն կարող ենք ասել երկիր գնացինք Ասիրից, դու չգիտես, որքան եմ ես լացել, առանց քո սիրո, ջահել կյանքս եմ ես լացել, ես ուզում եմ որ, քո աչքերին նայել, և ուզում եմ որ, միանից մոտ լինես, բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս, քեզ եմ կարոտել, արի մոտս սիրելի, ես կանչում եմ քեզ, ու անընդհատ սպասում, երեկո նստած, քո ճամփին եմ ես նայում, սիրելիս, դու չգիտես, ինչքան եմ տառապել, առանց քո սիրո, ջահել սիրս եմ ես մաշել, անընդհատ սպասում եմ, որ դու գաս, դուրը գվացես, ունես կմտնես, բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս, Քեզ եմ կարոտել, արի մոտս Սիրելիս, ես կանչում եմ քեզ, ու անընդհատ սպասում, երեկո նստած, քո ճամփին եմ ես նայում, երեկո նստած, քո ճամփին եմ ես նայում Ոնց եմ սիրում, որ ջրվում են, այդ միշտ դուք եկեք, էլի միշտ Ծափահարությունները Արմենին և Սոնային -3 միավոր վաստակեցիք դուք կամ չվաստակեցիք, այդ արդեն ձեր որոշումը Հենց հիմա մենք կհասկանանք, թե որքան վրեժխնդիր կարող է լինել Անահիտը Պատրաստ ես շամպուն բան ապտել մոտը տա Դե ինչ, երաժշտական ջրցանը համարում եմ սկսված Я хочу запомнить, как смята тусень, как ты одеваешься там в темноте, как уходишь с призраком, молча не прощаясь. Дописали мы с вором про любовь, не хватает
Happy end կամ բաղնիկդ անուշ մեր դեպքում -4 միավոր, բայց ինչ բարձր տրամադրություն։ Ինձ շատ ուրախացնող մի հարց տվեց Սոնան, ասեց իսկ մեջը ջուր մնացել է, ուսես ջղային տոնով, էնպես որ յուղիր ջանդ, որտև հեսա թրջվելու է ջանդ։ Պատրաստ եք ծափահարությունները Սոնային, նույնիսկ եթե գիտես կարող ես չերկել, սկսեցինք։ Այո, այսքանից հետո ուլիբայսյա թե կարող ես։ -7 միավոր և ծափահարությունները 7 անգամ ավելի բարձր։ Ամփոփում եմ երաժշտական ջրցանը 10-ական միավոր կորցրեցին երկու թիմերն էլ և արդյունքը հետևյալն է։ 3 միավոր ունեն Սոնան և Արմենը, 16 միավոր ունեն Անահիտը և Վահեն, և հենց նրանք են դուրս գալիս սուպեր եզրափակիչ հայ համերգ թիմից, խմբից, ճիշտ եմ ասում, հայ համերգ խմբից։ 3D Chipsela-ի կողմից այս դասական Hello Panda համեղ ձողիկները ձեզ, որպեսզի դուք չտխրեք, իսկ ձեզ, որպեսզի դուք էլ ավելի ուրախ լինեք, խնդրեմ, ինձ է կպահեք մի քիչ, չգցեց, նայո, չգցեց։ Իսկ մենք շարժվում ենք առաջ և կհանդիպենք սուպեր եզրափակչում, այն նախագծում, որը կոչվում է Երկիր Սուպեր խաղ։ Այս փուլի կանոնները շատ պարզ են, չդադարել երգել, ինչ էլ քեզ հետ պատահի։ Խաղում են երկու մասնակիցներն էլ հերթականությամբ փորձելով առանց դադարի կատարել երգի իրենց հատվածը։ Եթե նրանցից յուրաքանչյուրին հաջողվում է հաղթահարել իրեն բաժին հասած մասը, նրան տրվում է 10 միավոր։ Այսինքն այս փորձության ավարտին թիմը կարող է վաստակել 20 միավոր։ Ինձ է միացել Անդրկովկասի լավագույն աչպարարը, դա նշանակում է, որ սուպեր եզրափակիչն է մեր սուպեր նախագծում։ Ամենակարևոր կանոնը այն է, որ չեք դադարում երգել ինչ էլ որ ձեզ հետ չպատահի։ Պարզ է ամեն ինչ։ Ձեր ծափահարությունների ներքո գնացին։
պատմության դաժան հողմի մեջ շատ ցավեր տեսար բայց շողած կյանքիդ մի նոր էր այս փառքին հասար դու մեզ համար նոր աշունչանի ու բան այս հավատայության քո սրբությամբ դու ամեն հայի մեջ կար մեր սիրելի Երևան դու մեզ համար նոր աշունչանի ու բան այս հավատայության քո սրբությամբ դու ամեն հայի մեջ կար մեր սիրելի Դու ունես ներկա քաղաքին լուսավոր ներկա Մեր հայոց պայծառ մտքիցով դու և փառքի վկա Մեր համար ձեզ և գեղեցիկ հրաշքներով լի Որպատից նախան մատերքով շենքերից լինի Դու մեզ համար նոր ասունչանի ուղան Լույս և հավատայության Քո սրբությամբ դու ամեն հայի մեջ կար Մեր սիրելի Երևան Դու մեզ համար նոր ասունչանի ուղան Լույս և հավատայության Քո սրբությամբ դու ամեն հայի մեջ կար Մեր սիրելի Երևան Դու ունես գալի քաղաքից Փառավոր գալի Մենք ամբողջ հոգով մաղթում ենք Քեզ համար բարի Դու մեզ համար նոր աշունչանի ուղան Հույս և հավատայության Քո սրբությամբ դու ամեն հայի մեջ կար Մեր սիրելի Երևան Մեր սիրելի Երևան Դուք կարողացաք հաղթահարել, չնայած ցավոտ էր դժվար, բայց 20 միավորը ձերն է։ Եվ մեր գործընկերոջ կողմից սուպերմարկետ կետեմի կողմից այս ընտիր նվերները նաև գալիս են ձեզ։ Եվ իհարկե հանդիսատեսի ջերմ ծափողջունները, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, որպեսզի ասենք երկիր